Մայր Սուրբ, աղաչյալ ասնվեր, զարիքերս մարմնացյալն աստված, ներել մեզ հանցանս մեր, և տալ օգնականություն ընդդիմագած լինիլ հագարագամարդից ի պատերազմի։ Ով Սուրբ Մայր, աղաչիր մեզ համար, քո միջոցով մարմնացած Աստծուն, որպեսզի ների մեր հանցանքները և օգնական լինի մեզ ընդդիմակաց կանգնելու պատերազմի ժամանակ հագարամարտների։ Սիրելիներ, Աստված բոլորիս տվեց հեշտական անգամ այս հնարավորությունը մեր Սուրբ տաճարներու հավաքվելու և տոնախմբելու իր սրբասնունդ մոր աստվածամոր վերափոխման հիշադակը մեկ անգամ ևս հիշեցնելով մեզանից յուրաքանչյուրի, որ մենք ամենից շատ պարտական ենք այս աշխարհի վրա այն ազնվորությանը, ում իրավունքը և պատիվն ենք ունեցել Մայր անվանելու։ Եվ ես ի վերջո հասկացել եմ այդ պարզ ճշմարտությունը, որ երջանիկ է այն մարդը, որը դեռ ունի հնարավորություն ինչ-որ մեկին այս երկրի վրա Մայր անվանելու։ Եվ այսօր աստվածամոր միջոցով, աստվածամոր շնորհիվ մեկ անգամ ևս մենք մեր մտքերը բևեռում, սևեռում ենք այն ազնվորությունների վրա, ովքեր մեր մայրերը եղան և են, և մնում են, նույնիսկ իրենց ննջումից հետո, ինչպես աստվածամայրը մնաց աստվածամայր իր ննջումից հետո վերափոխվելով դեպի երկիր։ Եվ Տերը այնքան է սիրել մեզ, որ այն մարդկանց, ովքեր այս աշխարհում վաղաժամ կամ ժամանակին կորցրել են իրենց մայրերին, տվել է երկրորդ մայր, իր մայրը, տվել է բոլորին իբրև մայրերի մայր, աստվածամայր։ Եվ երբ գործնում ենք նրան, ում փեշերին փարվելով կարող էինք ասել մամա, վազում ենք դեպի եկեղեցի և դիմում ենք աստվածամորը գրեթե նույն խոսքերով և նույն բացականչություններով և նույն խնդրանքներով, ինչով որ կդիմեին մեր մայրերին։ Դրա համար այսօրվա տոնը սոսկ եկեղեցական տոն չէ, սոսկ կրոնական մի տոն չէ, ոչ էլ ինչ-որ մի հեքիաթի է նվիրված, ինչպես ոմանք հայ առաքելական եկեղեցուց դուրս սեփական կամքով մնացածներ ասում են ինչ վերափոխում, Աստվածաշնչում չկա այդպիսի բան գրված, Աստվածաշնչում շատ բան չկա գրված և ամեն ինչ չէ, որ պետք է գրվեր, այլ գրվել է այնքան, որ բավարար լինի մեր փրկության համար։ Բայց դրանով Աստուծո գործունեությունը այս աշխարհում չի սահմանափակվում, չի վերջանում, Աստվածաշնչի գրության չվերջացավ Աստծո գործունեությունը մեր իրականությունից ներս, մեր կյանքից ներս և շարունակում է գործել և մենք պարտավոր ենք նաև այդ գործունեությունը արձանագրելու, բանավոր կամ գրավոր։ Եվ ահավասիկ այդպիսի մի գրավոր ավանդության մասին է խոսքը այսօր, երբ որ ասում է, որ Տերը թույլ չտվեց, որպեսզի իր մոր մարմինը ննջումից հետո ավականություն տեսնի, հողին վերադառնա, հողի վերածվի, այլ տեղափոխեց երկին, մի հետաքրքիր նշան տալով մեկ անգամ ևս մեզ այս մարդկային մարմնի
հարաբերականության մասին, որ Տերը կարող է նաև նյութը վերածել աստվածային։ Եվ ահավասիկ աստվածամոր միջոցով ահա մեկ անգամ ևս այդ ճաշակը հղվելու աստվածայինին, անըմբռնելիին, անիմանալիին, անհասկանալիին։ Եթե ըմբռնելի, հասկանալի, ընդունելի մարդկային մտքի համար լիներ, աստվածային մեծագործություն չէր լինի, կլիներ սովորական բնական երևույթ։ Ինչպես սովորական բնական երևույթ է որևիցե մեկի մարմնի հողին հանձնվել։ Բայց աստվածային միջամտությունը տալիս է գերբնական արդյունք, եւ ահավասիկ այդ գերբնական արդյունքի իտես եւ ունկնդիր մենք հարաբանում ենք այսօր այն մեծ դստերը մարդկության կողմից ծնված, որին անվանում են աստվածամայր։ Եվ ահավասիկ բոլորս այսօր հավաքվել ենք եւ հարաբանում ենք աստվածամորը եւ շնորհակալություն ենք հայտնում իրեն, որպեսզի որ ինքը իր միջոցով մեզ նվիրեց մարմնացած Աստծուն։ Եվ որին մենք խնդրում ենք ներել մեր հանցանքները։ Այն խոսքերը, որ արտասանեցի, մեր ժամագրքից են։ Եվ ավանդությունը, դարձյալ սրբազան ավանդությունը այդ ժամագրքի, այդ քարոզի հեղինակը հասցնում է մինչև Գրիգոր Լուսավորիչ։ Եվ շատ հնարավոր է, որ իրոք Գրիգոր Լուսավորիչն է հեղինակը։ Բայց ով էր որ լինի հեղինակը, եղել է աստվածաշունչ մարդ, որ իր գրված աղոթքը, մաղթանքը ընդգրկվել է ժամագրքի մեջ եւ ահավասիկ այս 9 օրերի ընթացքում մենք միշտ դիմելու ենք Մայր Սուրբ անվանումով աստվածամորը, մեր աղոթքները ուղղելու ենք աստվածամորը եւ խնդրելու ենք, որ ինքը աղաչի մեզ համար իբրև բարեխոս իր կողմից իր միջոցով մարմնացած Աստծուն, որպեսզի նա մեր Տերը ների մեզ մեր հանցանքները։ Մարդու կյանքում կարևորագույն ցանկություններից մեկը պետք է լինի դա հանցանքների համար ներում ստանալ, սեփական հանցանքների համար թողություն ստանալ։ Եվ ահավասիկ աստվածամոր այսօրվա վերափոխման տոնի խորհուրդը նույնպես մեկ անգամ ևս մեզ կոչում է խնդրելու համար ներում խնդրելու համար մեր հանցանքների։ Եվ մենք այսօր սրբազան խորանի առջև խնդրեցինք մեր եւ ձեր բոլորի հանցանքների համար ներում Տիրոջից։ Որովհետև Տերն է, որ կարող է միայն ներում շնորհել։ Ինչու, որովհետև Տերն է, որ կարող է միայն պատժել։ Մարդը մարդուն պատժել չի կարող։ Մարդուն թվում է, թե ունի իշխանություն եւ կարող է պատժել որևիցե մեկին։ Դա թվացյալ է։ Ոչ ոք այս աշխարհում ոչ մեկին ինչ իշխանությամբ ուզում է օժտված լինի, պատժել չի կարող։ Կարող է սահմանափակել, կարող է նեղությունների մատնել, կարող է զրկանքների մատնել, բայց պատժել իրեն տրված չէ։ Բայց իրեն տրված է ներել։ Մարդուն պատժել տրված չէ, բայց ներել տրված է։ Աստված պատիժը թողնելով միայն իրեն, ներելը տվել է մեզ բոլորից։ Եվ ինչու է տվել նաև մեզ բոլորից, որովհետև ինքը ներող է։ Պատժող չի։ Իր պատիժը մեզ միշտ թվում է, չէ, որ ուշանում է։ Բայց երբեք աստվածային պատիժը չի ուշանում, աստվածային պատիժը կլինի ժամանակին, բայց ինքը մեզ ողողում է ոչ թե իր պատժով, այլ ողողում է իր ներողությամբ,
իր ներողամտության, իր քավության, իր փողության, որի համար իր արինը թափեց խաչի վրա։ Եվ դրա համար մեզ ասում է ներեցեք միմյանց, ինչպես ես ձեզ ներում եմ։ Եվ հետևաբար այսօր, երբ որ մեկ անգամ ևս եւ առավոտ եւ երեկոյան ամեն օր 9 օր շարունակ այս աղոթքը մենք պետք է հնչեցնենք ասելով Մայր Սուրբ, աղաչիր քո որդուն, որպեսզի ների մեր հանցանքները, ոչ թե միայն իմ սեփական հանցանքները, այլ իմ մոտիկի, իմ դիմացինի, իմ մտերիմի, իմ բարեկամի, նաեւ իմ թշնամու, որ ինձ թշնամի է համար, ոչ թե ես իրեն թշնամի եմ։ Նաև նրան ների, ով ինձ իրեն թշնամի է համար։ Աղվասիկ հաշտության, ներողամտության, ներման, փողության, քավության մի հոյական հնարավորություն է նաև ընձայել մեզ այսօրվա տոնը ընդամենը կբավի, որ բացենք ժամանակիչը եւ կարդան հեղինակի գրած աղոթքը, ով Սուրբ Մայր, աղաչիր քո որդուն, որպեսզի ների մեր հանցանքները։ Դա հավասիկ պատկերել ենք եկեղեցու պատի վրա իբրև վերափոխման պատկեր եւ նույն խոսքերը գրել ենք, որպեսզի ամեն մի ուխտավոր, որ մտնում է Սուրբ Յոզեֆ Մայրտաճար, նայի վերափոխման որմնանկարին եւ կարտա այդ խոսքերը ներողության հայցման։ Այնպես որ այսօր մեկ անգամ ևս վերստի եկեղեցի ներման, ներողության, քավության եւ թողության կոչ է անում համընդհանուր։ Բայց մի հետաքրքիր բան կա, որ իմ ուշադրությունը այսօր գրավեց եւ որը ձեզ մասամբ փոխանցեցի, իսկ հիմա կփոխանցեմ ամբողջապես։ Ուրեմն երբ որ հեղինակը ասում է, աղաչում ենք, խնդիր քո կողմից, քո միջոցով մարմնացած Աստծուն, որպեսզի ների մեր հանցանքները վերջակետ չի դնում։ Շարունակում է։ Եվ ասում է, որպեսզի տա մեզ օգնականություն, որպես օգնական լինի, Տերը Քրիստոս, օգնական լինի պատերազմի ժամանակ ընդդիմակաց կանգնել հակառական մարդիկ։ Այսինքն պատերազմի ժամանակ ընդդիմակաց, ընդդեմ կանգնել, դիրքի վրա կանգնել, այն ուժի նկատմամբ, ով հակառակամարդ է։ Ում է հակառակամարդ։ Աստծուն, եկեղեցու, հայրենիքի, ժողովրդի, պետության։ Դրա համար շատ հետաքրքիր է, որ հեղինակը, աղոթքի հեղինակը ներումից հետո ասում է տուր ինձ օգնական եղիր Տեր, որպեսզի կարողանամ կանգնել հակառակորդի դիմաց։ Ների իմ հանցանքները եւ օգնական եղիր ինձ, որպեսզի կարողանամ կանգնել ընդդեմ հակառակորդի պատերազմի ժամանակ։ Մենք գիտենք, որ մենք միշտ պատերազմի մեջ ենք։ Քրիստոնյան ծնված օրվանից պատերազմի մեջ է, իջել իր մահվան վերջին շունչը, ընդդեմ չար ուժերի։ Հետևաբար եւ Առաքյանն ասում է, մեր պատերազմը մարմնի հետ չէ, եւ պետությունների հետ չէ, այլ չար ուժերի, չարիքի։ Հետևաբար ինչու համար է պետք, որ մենք ներվենք, որպեսզի ուժեր լինենք, կանգնելու համար ընդդեմ չարի։ Եվ մեր դիրքը չզիջենք երբեք ընդդեմ չարի։ Եվ դեռ տարի ու եւ ավել առաջ խոսած իմ քարոզների մեջ ասել է, չարը երբեք նույն դեմքով եւ նույն դիմագծով չի գալիս։ Ամեն անգամ փոխում է իր կերպարանքը։
որպես մեզ ներկայանա նաև իբրև լույսի հրեշտակ։ Բայց եթե մենք կանգնած ենք ճշմարտության վրա, մեզ մեկ այլ ճշմարտության գայթակղել հնարավոր չէ։ Հետևաբար մեր ընդդեմ կանգնելը հարցակում չէ, նվաճում չէ, այլ պարզապես սեփական ճշմարտության, աստվածային ճշմարտության վրա հաստատուն կանգնած մնալն է ցանկացած փոթորկի, ցանկացած պատերազմի, ցանկացած ոտնձգության ժամանակ։ Եվ այդ էլ անում են։ Եվ այդ էլ անելու են։ Եվ այսօր մենք նաև խնդրեցինք, որ Տերը աստվածավոր բարեփոխությամբ ների մեր մեղքերը եւ մեզ օգնական լինի, որպեսզի մենք շարունակենք մեր կեցվածքը այն ճշմարտության վրա կանգնած, ինչի վրա որ եղել ենք։ Եվ մենք փառք ենք վերընծայել այս անցած ավելի քան 1 տարվա ընթացքում, փառք ենք վերընծայել Աստծուն եւ շնորհակալություն գոհություն ենք հայտնել իրեն մեզ տված այն ամենի համար, ինչ որ տվեց, որովհետև ոչինչ հնարավոր չէ, որ կատարվի առանց Աստծո գիտության եւ արժանության։ Ասում եմ, մի տերև անգամ չի կարող ընկնել ծառից առանց Աստծո գիտության։ Հետևաբար այն ամենը, ինչ որ կատարվում է մեզ հետ, կատարվում է աստվածային կամ տնօրինության կամ արժանության։ Եվ մենք պարտավոր ենք դա ընդունել իբրև նվեր եւ օգուտ քաղել այն ամենից, ինչը որ մեզ տրվում է։ Հետևաբար այսօր Սուրբ Խորանի վրա կանգնած ինձ մոտ չկա կսպից, դառնություն, այլ կա ուրախություն, ցնծություն, մխիթարություն, որովհետև Տերը նաև ցույց տվեց մեկ անգամ ևս, ապացուցեց մեկ անգամ ևս այն ճշմարտությունը, որտեղ նեղությունն է, այնտեղ իր ողորմությունը ավելի առատ է։ Եվ մենք վայելեցինք իր ողորմությունը այս մեկ տարվա ընթացքում ամենայն առատությամբ եւ գոհություն ենք ընծայում իրեն։ Եվ շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ որ մեզ տվեց եւ ինչի մեջով որ անցկացվեց մեզ ապահով եւ անվտանգ։ Մեկ անգամ ևս ցույց տալով, որ մարդը մարդու պատժելու հնարավորություն չունի, այլ ունի ներելու հնարավորություն։ Եվ մենք այսօր ներում ենք, բայց ներելով հանդերձ չենք հրաժարվում մեր ճշմարտությանից։ Եվ թող է Աստվածամայրը իր որդու առջև բարեխոս իր մայրական հոգատարությունը, գգվանքը, գտությունը, գիտասրտությունը, խաղաղշանքը տարածի մեր բոլորի վրա։ Առավել ևս կանանց, մեր մայրերի, մեր քույրերի, մեր դուստրերի վրա, ովքեր իրապես արժանի են լավագույնի, արժանի են լավագույնի։ Եվ մեր տղամարդկանց առաքելությունը ընդամենը պետք է լինի այդ լավագույնը ապահովել իրենց կանանց, իրենց մայրերի, իրենց դուստերի, իրենց քույրերի հանդեպ եւ նկատմամբ։ Ավարտելով այսօրվա խոսքը եւ պատկանը մեկ անգամ ևս շնորհավորում են բոլորի սիրելի կանայք, սիրելի մայրեր, սիրելի քույրեր, սիրելի դուստեր, Աստվածամորը նմանվեք։ Ուրիշ որևիցե բանի մի փորձեք նմանվել։ Ինչ-որ աստղերի, հայտնի ինչ-որ դեմքերի, ինչ-որ մարմնական, ինչ-որ բարեմաստություններով հբարդացողների և ճոպացողների Աստվածամոր հետ համեմատվեք և Աստվածամորը փորձեք նմանվել։ Նա է միակ կատարյալ կինը, որ եղել է երկրից է։ Ուստի և այդ խնդրանքով եմ դիմում ձեզ և
իմ տգար ապրուտների միջոցով ձեզ ցանկանում եմ լավագույնը աստվածամոր բարեփոխության եւ Տիրոջ ողորմության։ Օրհնյալ եղեք ամենքդ։